Կարշնեն տեսնեմ, Արսեն Վարդանյանի հետ մենք միասին ծառայել ենք, հոգնդապետ, հատուկ նշանակության ջոկատի հրամանատար նախկին ու միհարկե, իմ մարտական ընկեր, բազմիցս հակառակորդին հակառակորդի հետ շփման գծում հայրենիքը պաշտպանած մի անձի, զինվորականի, ես իրականում ուրախ եմ, որ դահլիճում նստածների բավականին մեծ քանակի մասը զինախկին զինվորականներ են և սպաներ են։ Ուստի խնդրում եմ հաստատել իրեն տեկնացումը մեր կուսակցության ղեկավարի համար։ Ելույթի համար ձայնը տրվում է կուսակցության հիմնադրման նախաձեռնող խմբի անդամ Նաիրա Աշոտի Գևորգյանին։